Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նախագիծը միտված է արդիականացմանը օրենքների, որովհետև այժմ շատ օրենքներ ունենք, որոնք դեռ անցյալ դարի մասին են եւ տպագիր մամուլը այսօր գրեթե չի օգտագործվում կամ Համապատասխան տպաքանակներ ունեցող թերթերն էլ չեն կարդացվում են մարդկանց կողմից, ովքեր որ պետք է թիրախ լինեին մեր օրենքների հաշվետվությունների հասանելիության համար, տվյալ հաշվետվությունների, որոնք ուզում ենք փոխել արդեն ազդարիրով։ Մենակ խնդրեմ այս նախագծի կոնկրետ նախագիծը չէ, բայց նախորդիվ նախագիծ էինք ընդունել նաև դատական ակտերի ծանուցման թեմայով։ Այդ մասով կարծում եմ, որ իրազեկման աշխատանքներ պետք է իրականացնենք, որովհետև հնարավոր է քաղաքացիներ դեռևս թղթային ծանոթությունների են սպասում։ Այս պարագայում իհարկե չէ, որտեղ իրանք քաղաքացու մասին չի ավելի շատ էլ հաշվետվությունների, բայց մյուս մասով կարծում եմ այդ ծանոթությունների համակարգը պետք է հստակ դրվի, որ քաղաքացին իմանա, որտեղ պետք է ծանոթանա իրեն վերաբերվող ծանոթություններին։ Կարծում եմ նախագիծը միտված է բարելավմանը, առաջարկում եմ կողմ քվեարկել, շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Մինասյան, հարցեր նախագծի հարակից զեկուցողին չկան, ինչը նույնպես ողջունում եմ, հարգելի գործընկերներ, որ հարցեր չկան նախագծի հարակից զեկուցողին։ Դե տվեք։ Խնդրեմ, լսում եմ, պարոն Ազարյան։ Նա նույնպես ողջունում է։ Ես այսպիսի մի հարց Հայաստանում առանց էլ տպագիր մամուլի վիճակը շատ վատ է։ Մենք կորցնում ենք տպագիր մամուլը, ինչը իմ համար որպես տպագիր մամուլի երկարամյա ներկայացուցիչ շատ ցավալի է։ Չեք կարծում, որ այս նախաձեռնությունը ավելի կարագացնի տպագիր մամուլի առավել ծանր վիճակի խորացմանը։ Շնորհակալություն պարոն Ազարյան, եկեք նժարի վրա դնենք պետբյուջեից որոշակի գումարներ տալ անօգուտ եւ ոչ արդյունավետ որևիցե միջոցի, թե տպագիր մամուլը ինչ որ ձևով վերակենդանացման փորձեր կատարենք։ Եկեք այդ նժարը իրար հետ կշռենք, հասկանանք որն է ավելի լավ։ Արձագանք։ Ես կարծում եմ, որ այսպիսի մանր քայլերն էլ կարևոր են, բայց երբ որ գնում ես արտերկիր, դու քո աչքերում ակամա արդյունքներ են հայտնվում, եւ դա տխրության արդյունքներ են, որ Եվրոպան, որը մենք նայում ենք որպես առաջադիմության օրինակ, ինքը ամեն ինչ անում է իր տպագիր մամուլը պահպանելու համար, բայց ոչ ամեն ինչ անում են, իսկ մենք ամեն ինչ անում ենք, որ կորցնենք տպագիր մամուլը։ Իսկ այսպիսի մի հարց, ապագա պատմաբաններին ուսումնասիրության համար, ապագա նաև մոտ ապագա քննիչներին, հետախույզներին, չգիտեմ, իրավապահ մարմիններին, երբ որ իրանց պետքա, որ ինչ-որ տեսնեն այդ սնանկության հայտարարությունը եղել է, չի եղել։ Մենք ինչքան վստահ ենք, որ այդ ինտերնետից չի անհետանա ինչ-որ մի հետարքի ձևով։ Իսկ տպագիր մամուլում դա միշտ լինելու է ու կարելի է ուսումնասիրել։ Տպագիր մամուլից հայտարարությունը չի ջնջվի, այդ մասին մենք մտածել ենք, թե ոչ։ Հա, Տիկին Մինասյան։ Պարոն Ազարյան, իրականում թղթային շատ էլ ցուցմունքներ, էլ հսկայածավալ արխիվներ ենք կորցրել, այդ դրա մասին չենք մտածում, այսինքն ընդհանրապես մեկը մյուսի հետ կապ չունի, էլի էլեկտրոնային թե տպագիր լինի կորցնելու մասով։ Ինչ վերաբերում է տպագիր մամուլին ուղղված առողջացմանը միտված քայլերը, դա այլ նախագծի մասին է։ Ես ձեր հետ կարող եմ նստենք, աշխատենք, հասկանանք ինչ անենք, որ մարդիկ թերթ կարդան։ Ընդհանրապես թերթ կարդալու մշակույթը պետք է զարգացնել կամ թղթային գրքեր կարդալու մշակույթը պետք է զարգացնել, բայց դա չի վերաբերվում ծանոթությունները պետբյուջեի միջոցով տպագիր մամուլին տրամադրելու մասին։ Թեթև ձև չէր, շատ չնչին ձև էր, ես կարծում եմ, որ այդքան էլ մեծ չէր, եւ ես կարծում եմ, որ տպագիր մամուլի առողջացումը այս փոքր փոփոխությունից ընդհանրապես չի տուժի, շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Մինասյան, այ հիմա մտքերի փոխանակություն կան, փոխանակելու մտքեր, կարծես թե չկան, եզրափակիչ ելույթի կարիք ունեք, Տիկին Մինասյան։
Խնդրեմ Տիկին Գալյան։ Տիկին Մինասյանի իր խոսքում շատ կարևոր նախաձեռնության անդրադարձավ, խոսքը էլեկտրոնային եղանակով ծանուցումների համակարգի մասին է, ընդ որում Տիկին Մինասյան այդ ծանուցումների համակարգը բոլոր տեսակի ծանուցումներին է վերաբերում, այդ թվում դատական ծանուցումներին, եւ մեր քաղաքացիները ծանուցվելու են հարթակ.am կայքի միջոցով, որտեղ կա իմ տվյալներ բաժինը, այնտեղ մուտք են գործելու խիստ նույնականացման միջոցով եւ տեսնելու են այն բոլոր ծանուցումները, որոնք իրենց վերաբերյալ տեղադրված են համապատասխան հարթակում։ Ընդ որում հարթակը պարունակելու է հնարավորություն գրել համապատասխան էլեկտրոնային հասցեն, որի մասին շատ քննարկել ենք, որպեսզի անձը հնարավորություն ունենա ծանուցվել իր նախընտրելի տարբերակով։ Այս պահին ենթաօրենսդրական ակտերը գտնվում են վարչապետի աշխատակազմում, որոնք հնարավորություն են տալու վերջնականապես գործարկել համակարգը, եւ մենք հույս ունենք, որ հաջորդ ամսվա սկզբին այլևս հարթակը գործարկված կլինի եւ մենք 3 ամիս ունենք, որպեսզի ենթաօրենսդրական ակտերը ընդունենք, ակտիվ աշխատել ենք, վերջիններն են մնացել, որոնք աշխատակազմում են։ Ամեն դեպքում իրազեկումը շատ կարևոր է, ինչը կփորձենք ಅವ್ր պատշաճի իրականացնել։ Ռեգլամենտից կշեղվենք, բայց տվեք, քանի որ այստեղ հիմնական տեղն է, որտեղ այս հատվածից կան մարդիկ, ովքեր եթե 3 ամսից հարթակը գործարկվելու է եւ արդեն օրենք ուժի մեջ է մտնելու եւ պետք է բոլոր ծանուցումները մարդիկ ստանան հարթակի համար։ Հիբրիդ տարբերակներ, եթե դերևս կա թղթային է, հասկացա, որտեղ կան որ նույնականացման խնդիր ունեն։ 7 օր հետո փոստային առաքանու միջոցով ծանուցումը ուղարկվում է հաշվառման հասցեին քաղաքացու, եթե այդպես էլ չի ծանոթանում քաղաքացին ծանուցման բովանդակությանը, ապա ծանուցում տեղադրվում է հրապարակային ազդար.am կայքում, այսինքն մենք ընտրել ենք զուգակցված հիբրիդային տարբերակը, որպեսզի պատշաճ ծանուցումը երաշխավորված լինի։